Կյանքում ամենակարևորը ի՞նչ է։ Ամենակարևորն է, որ ինքդ քեզ հավատաս։ Ինքդ քեզ որ հավատացիր, ինքդ քեզ որ խորհուրդ կտաս, դա ամենակարևորն է։ Ուրիշի խորհուրդին մի նայ, նրանք կարող են դիտավորել վատ խորհուրդ տան։ Դու ինքդ մտածի քու խորհուրդը եւ դրանով առաջ գնա։ Կարելի է ընկերոջից խորհուրդ հարցնել բան, բայց ամենակարևոր դու հույսը դիր քու վրա։ Ուրիշը կարող է խորհուրդ տա, մեկը կարող է ճիշտ խորհուրդ տա, մեկը դիտավորել սխալ խորհուրդ տա։ Դրա համար դու հույսը դիր քու վրա, ուրիշի հետ գործ չունես։ Մարդկանց ի՞նչ ասենք, ասենք Միքայել պապը ձեզ ի՞նչ մաղթեց։ Ժողովրդին խորհուրդս հետևյալն է. իրար մի նախանձեք, չարություն մի արեք մեկը մեկի նկատմամբ, աշխատեք իրար հետ համերաշխ ապրել։ Եթե չեք կարա որևէ մեկին լավություն անել, գոնե վատություն էլ մի արեք։ Այդքան բան կկամենամ։ Բայց ինչքան կարաք, իրար հետ սերտ կապեր ունեցեք։ Սուտասաններին ո՞նց եք վերաբերում։ Սուտը ո՞նց եք տանում։ Սուտ խոսալ չեմ սիրում։ Սուտ խոսալ, մեկ էլ խաբեբայություն չեմ սիրում։ Ինչքան դառն լինի ճշմարտությունը, պետք է ճշմարտություն ասես, թող դառը լինի, բայց ճշմարտությունը մեկն է, երկու հատ ճշմարտություն չկա։ Երկար ապրելու համար պիտի բարի լինել, Միքայել պապ։ Ես այդ մեկը չեմ կարող ասի, դա Աստծո կամքն է, երբ ուզենայի վաղտ էլ կմեռցնի։ Իհարկե, բարիությունը լավ բան է։ Չար մարդիկ շուտ են մահանում, էդ էլ ասեմ։ Բարի մարդիկ երկար են ապրում։ Եթե ուրիշին դու չարություն անես, այդ չարությունը քու գլխին կգա։ Ավելի լավ է կարաս լավություն արա, չես կարա, վատություն էլ մի արա։ Ի՞նչ խորհուրդ կտաք երիտասարդներին, ո՞նց ապրեն կյանքը, որ երկար ապրեն։ Նախ, եթե տղամարդ է, խմիչքից հեռու պահի։ Եթե կին է, թող աշխատի, քիչ ջղայնանա, քիչ ներվայնա։ Ամեն բան բանի տեղ չեն դնում, գցում են անգաջի հետևը, որ ուզում ես երկար ապրես։ Իսկ եթե դու ամեն ինչը բանի տեղ դնես, երկար չես կարող ապրի։ Միքայել պապ, ձեր կյանքի ամենամեծ սխալը ո՞րն եք համարում։ Ես շատ մեծ սխալներ չեմ թույլ տվել։ Փոքր սխալներ թույլ տվել եմ, բայց մեծ սխալ չեմ թույլ տվել։ Անսխալ մարդ չկա։ Թագավորը որ թագավոր է, նա էլ է սխալվում։ Անսխալ մարդ չկա։ Կարելի է ներել կամ ուղղել, եթե գտնում ես սխալը։ Իսկ ինչ վերաբա կոպիտ վարվել չի կարելի։ Կա բան, որը կուզեիք փոխել, եթե ժամանակը հետ տայիք։ Դե հիմա գիտես, կա, մի մարդ ոչինչ չի կարա փոխի։ Դա ժողովուրդը ինքը պետք է հասկանա, ինքը իրեն պետք է փոխվի։ Մի մարդ ոչ մի բան չի կարա։ Երիտասարդությունն է կարևոր, էլ իմ կյանքի, եթե ետ գնալ, մենակ երիտասարդությունը։ Ուրիշ ինձ ոչ մի բան պետք չէ։ Ես վատ չեմ ապրել, լավ եմ ապրել, լավ ծանոթներ եմ ունեցել, բայց հիմա ոչ ոք չունեմ։ Ապագայի ի՞նչ պլաններ ունեք։ Ապագայի ես ոչ մի բան էլ չունեմ։ Իմ ամեն ինչը վերջացած է։ Ես հիմա ոչ մի բան չունեմ։ 100 տարեկան ինչ պետք է մնա։ Նորից 100 տարի էլի ապրեմ։ Չէ, չեմ ուզում։ Էդ էլ շատ է։ Ես սրանից մի 20 տարի առաջ պետք է մահացած լինեի։ Աստծուն հավատում եք։ Հա։ Աստծուն շատ խիստ հավատում եմ։ Ես որ պատերազմի դաշտում սաղ եմ մնացել, սա ես որպես Աստծու որդի ինձ Աստված է պահել։ Էն էս փորձակների միջից եմ պրծել պատերազմի ժամանակ, որ ոչ ոք չէր հավատա, որ դու կարաս սաղ մնաս։ Դա Աստծու կամեցողությունն էր։ Աստված դենց է կամեցել, այդպես էլ կատարվել է։ Միքայել պապ, քաղաքապետարանը ձեզ 1 միլիոն դրամ տվեց երկարակեցության համար, լավ չէ՞։ Ինձ համար ուրախություն չէր։ Ես կյանքիս մեջ դաստեկով փող եմ ունեցել։ Ես շատ հարուստ եմ եղել։ Այն այսօր ինձ հետաքրքրություն չէր առաջացնում։ Չուրախացաք, որ 1 միլիոնը տվեցին։ Ինչ ուրախանամ ես, ուրախանալ են, որ զգում եմ ինձ հաշվի են առել, տվել են, թե չէ ես կյանքում գլխիս մազի չափ փող եմ ունեցել։ Իմ փողը ձիթհանք ունեի, ձեթ արտադրող ցեխ էր, սեմուշկի ձեթ, կտավատի ձեթ, կակաոյի ձեթ, շոկոլադի համար։ Ես փող շատ եմ ունեցել։ Այն այսօր ես կարիք չեմ եղել փողի։ Քաղաքապետարանից էլ եկան, վետերանների գրասենյակից էլ եկան։ Թե ես չեմ, ինչ եմ արժանացել դրան։ Երկար ես ապրել։ Այ ես ով եմ, որ ինչ որ մեկին պետք եմ։ Ես ոչ մի բան եմ։ Փողից ընդհանրապես գլուխ չեմ ունեցել։ Ես սիրել եմ փողից հեռու մնամ։ Չեմ սիրել։ Մարդիկ կա դաստով դնում են ջեբը, լոպազանալու համար ցույց է։ Ես մի 100 ռուբլի կամ 200 ռուբլի դնում էի գրպանս, բոլա։ Ես չէ, լոպազություն չէի սիրում։ Ես խմիչքից հեռու եմ, ով խմիչքը շատ է օգտագործում, շուտ է մահանում։ Ես ընդհանրապես խմիչք չեմ օգտագործել։ Չնայած արած գործարանակողներս էր, գինի արաղ լիքն էր մեր տունը։ Մինչև անգամ Նոր տարուն ես ոչ մի բաժակ խմիչք չեմ օգտագործել։ Չէի սիրում, խմել չէի սիրում։ Շատ եք ծխում։ Հա։ Ծխելը շատ եմ ծխում։ Առաջ չէ, հիմա սկսել եմ շատ ծխել։ Դե որ պառկած եմ, պառկածտեղ ծխում եմ, ուրիշ ինչ պիտի անեմ։ Որտեղ եք աշխատել։ Չերեմուշկայի մագնիտոֆոնի գործարանում։ Այնտեղ ժամանակ ավտոյի մագնիտոֆոններ սկսին արտադրել, այդ հենց մեր գործարանն էր արտադրում։ Վրաստանից գալիս են հարյուրներով տանում էին։ Մագնիտոֆոն մեր հիմնարկը սկսեց արտադրել։ Քարտաշ չեք եղել։ Եղել եմ։ Ինչ եք սարքել։ Որ շենքերն եք սարքել։ Արարատ գործարանի վրա այդ վիրևի քանդակները սաղ իմ արած գործն է։ Դե վաղ ես քարտաշություն էի անում։ Հետո որ տենում էի հին բաներ կար, քանդակ էին անում, ասում ես՝ իրանք պիտի կարանան քանդակ անեն, ես չպիտի կարանամ։ Ու սկսեցի քանդակ անել, շատ հաջող ստացվեց։ 8 տարի տրոլեյբուսի շոֆեր եմ։ Տրոլեյբուսի շոֆեր եմ աշխատել։ Ու ես զարմանում եմ, ես մի հիմնարկում այդքան երկար չէի աշխատում։ Այդ ոնց եղավ, որ տրամվայ տրոլեյբուսի պարկում 8 տարի տրոլեյբուս եմ քշել։ Մի 3-4 տարի աշխատում էի, դուրս էի գալիս, ուրիշ հիմնարկ էի մտնում։ Գործի տեղ ես ոչ մեկի հետ չեմ կռվել։